Ծառը պտղից է ճանաչվում։ Ու ես ուրախանում եմ, որ մարդիկ անում են բաներ, որով իրանց դիմակն են պատռում, ցույց են տալիս, թե իրանք ովքեր են։ Մենք փախել ենք սովետական միությունից։ Մենք կոմունիստների լծի տակից ենք փախել։ Եթե այն ժամանակ չէինք վախենում, հիմա ինչի պիտի վախենանք։ Եվ ես զղջում ու ապաշխարում եմ ամբողջ մինչև աշխարհի ընծայրը նայում են հիմա այն բանի համար, որ մենք եկեղեցին փակեցինք։ Մենք պետքա չփակեինք։ Իզուր փակեցինք։ Եթե կգայինք անհանգստացնեինք, կհելնեինք դրսում պաշտամունք կանեինք։ Մենք սովետի լծի տակ հալածված եկեղեցի ենք եղել, հիմա այս ազատ երկրի մեջ ինչ որ մեկը մեզ պետք է հալածի, դու հալածի։ Գավառները հրաման է արձակել, որ եկեղեցում պետքա չերքեն եւ չպետքա երկրփակեն։ Դուք պատկերացնում եք, ինչ օրերի մեջ ենք ապրում։ Իմիջիալոց ասեմ ձեզ, որ այս գավառները դեմոկրատ է։ Ու ես ուրախ եմ, որ ինքը այդ հրամանը արձակել է, որպեսզի իր դիմակը պատրվի, որ բոլորս տեսնենք, թե ովքեր են դեմոկրատները։ Ասում են եկեղեցում քաղաքականությունից մի խոսացեք, սխալ բան է։ Ոչ, պետք է քաղաքականությունից խոսանք եկեղեցում, որովհետև քաղաքականությունը եւ քրիստոնեությունը իրար հետ ձեռ-ձեռի բռնած են գնում։ Ասում են չի կարելի, տներում որ հավաքվում եք քաղաքականությունից մի խոսացեք, կրոնից մի խոսացեք։ Ոչ, որ հավաքվում ենք, օրինակ մեր տունը որ հավաքվում ենք, այդ է մեր թեման։ Քրիստոնեություն եւ քաղաքականություն։ Դավիթը ամենաուժեղ քաղաքագետն էր, politician-ը։ Դանիելը, պատկերացնում եք Դանիելը ամենազորավոր մարդն էր Բաբելոնում։ Նաբուկոդոնոսորից էլ զորավոր էր, որովհետև Աստված իր հետ էր, ու ինքը քաղաքագետ էր։ Սողոմոնի նման politician եղել է կյանքում։ Ամբողջ աշխարհը ծունկի էր եկել իր դեմ։ Ես մի հատ խոսք ունեի այսպես, ասում եի կոմունիստները արդյոք կփրկվեն, չէ, չեն փրկվի։ Բայց ամենամեծ բառը Աստվածաշնչի մեջ բայց եթե, այս երկու բառը ամենամեծ բառն է, բայց եթե ապաշխարեն եւ դնեն իրանց կուսակցությունը, կփրկվեն։ Եթե կոմունիստները Աստծուն չեն հավատում, իրանց համար օքեյ է, ամեն չափ բան էլ կարան անեն, որովհետև չեն հավատում։ Սատանայի որդի են, եւ իրանց կուսակցությունը սատանայի կուսակցություն էր։ Հիմա նայեք տեսեք, դեմոկրատական կուսակցությունը Ամերիկայում Աստծուն հավատում է, բայց անում է ամեն բան Աստծուն հակառակ, այսինքն սատանան էլ ամեն Աստծուն հավատում է, բայց անում է ամեն բան Աստծուն հակառակ։ Նշանակում է դեմոկրատական կուսակցությունը չեն վախենում ասեմ ու հռչակում եմ, հայտարարում եմ, որ սատանայի կուսակցություն է։ Ու այսօր ովքեր որ դեմոկրատ են ընտրում, թող զգուշանան, դու չես կարա Աստծո որդի լինես եւ սատանայի ծառաներին ընտրես։ Չես կարա։ Եվ եթե անես, դա դավաճանություն է։ Ու այսօր ինչ են անում դավաճաններին։ Դավաճանության հոդվածը ո՞րն է։ Գնդակահարություն։ Դա դավաճանի հոդվածը։ Military Tribunal-ը, զինվորական դատավարանը դավաճաններին գնդակահարում է։ Աստված չի գնդակահարելու, Աստված ուղղակի վերցնելու է եւ գցելու է կրակի լճի մեջ։ Եթե չապաշխարեն։ Ու այսօր մեր համայնքի մեջ, մեր հայ ժողովրդի մեջ այնքան դեմոկրատներ կա, որ սարսափելի է, գիտեք ինչու, որովհետև առաջի անգամ, որ այսօր ես այս ամբիոնից ասում եմ, խոսում եմ, որովհետև եկեղեցիներում այս մասին չի խոսվել երբեք։ Բայց ամերիկյան եկեղեցիներում խոսվում է, բացեք YouTube-ը, բոլոր քրիստոնյաները, ովքեր որ աստվածապաշտ հավատացյալներ են, ոչ թե անհավատ հավատացյալներ, որ զոնտիկ են վերցրել, իբր թե հավատացյալ են, բայց ինչ ասես անում են։ Հավատացյալները ճիշտ մարգարեները այսօրվա բոլոր
ճիշտ մարգարեները մարգարեանում են ու բացում են ժողովրդի աչքերը, թե որն է ճիշտ, որն է սխալ, որն է Աստծուց, որն է սատանայից։ Ու ես ասում եմ ձեզ, դեմոկրատական պարտիան այսօր Աստծո թշնամին է։ Ու սատանայի կուսակցությունը, եթե կոմունիստները չէին փրկվում, որ անում էին ամեն տեսակի չար բան, որովհետև չէին հավատում, նրանց դատաստանը ավելի հեշտ է լինելու, քան թե դեմոկրատների դատաստանը, որովհետև նրանք հավատալով Աստծուն անում են չարը, ամեն բան անում են Աստծուն հակառակ, եւ եթե Տիրոջ կամքը գիտես ու չես պատրաստի, շատ է լինելու քո ծեծը, եթե չգիտես ու անում ես չարություն, քիչ է լինելու քո ծեծը, այդպես է գրված։ Այսքանը նախաբան, ես էլ մտածում էի ասեմ, թե չասեմ, բայց որ դու սկսեցիր, համարձակություն եղավ մոտս, որ շատ կարևոր է, ու նոյեմբերին ընտրություններ է։ Մեր մեջ միացած խոսակցություն կա, մենք արդեն ընտրել ենք Հիսուսին, էլ մենք չենք ընտրելու։ Ես հիշում եմ անցած ընտրություններից առաջ, ես մոտիկացա եղբորը, ավակ եղբորը, դու այդտեղ չէիր, Հայաստան էիր գնացել, ավակ եղբայրը Հայաստան էր գնացել, մյուս ավակ եղբայրը, որը այստեղ անցկացնում էր, մոտիկացա ասեցի, հարկավոր է մոբիլիզացնել ժողովրդին բացատրել, որպեսզի ընտրություններին մասնակցեն, որպեսզի Թրամփին ընտրեն, որովհետև Հիլարի Քլինթոնը ինքը Հեզաբելն է այս դարի։ Ու իր կուսակցությունը այս դարվա սատանայի կուսակցությունն է։ Եվ թող անիծված լինի այդ կուսակցությունը անցնի դժոխք իր ստեղծող սատանի հետ միասին։ Հիսուսի անունով։ Եվ ինչ ասեց այս եղբայրը, ասում է, «Ես դու ես սուրդեղից եկար»։ Մեկ էլ երկու հոգի էլ միացան այդ եղբորը, իրանք ստեղ չեն, անունները չեմ տա, որ մեղք չգործեմ։ Միացան ու սկսեցին ինձ տենասնես բան արեցին, որ այն մի եղբայրն էլ ասում է գրված է Տիմոթեոսի մեջ, որ օրենքի ու այդ բաների վրայով մի բան արա, որ կռիվներ չլինի։ Ինչպիսի տգիտություն, անգրագետություն, ոնց թե։ Մեզի մի կյանք է տրված եւ մի տաղանդ։ Եթե դու այդ տաղանդը չօգտագործես, տանես հողի մեջ փորես, Աստված քեզ հարցնելու է, բայց եթե օգտագործես, բարիի համար վարձ պիտի ստանաս։ Իսկ եթե չօգտագործես էլ, դու նորից օգտագործում ես չարի համար։ Այսինքն, եթե դու չես ընտրում, դու նորից չարին ես ընտրում, դու քո չընտրելով չարին ես ընտրում։ Եվ Աստված պահանջելու է։ Իսկ նրանք, ովքեր որ դեմոկրատ են ընտրել, դեմոկրատները կանգնած են pro-abortion, մարդասպանության դեմ, մարդասպանության կողմնակից, այսինքն abortion-ը մարդասպանություն է, հոմոսեքսուալիստների կողմնակից, մուսուլմանների կողմնակից, dictatorship, եւ իրանք այս դարի կոմունիստներից բեթար են, չեմ ասի կոմունիստ են, բայց կոմունիստներից բեթար են։ Ու հիմա այդ մարդիկ, որ գնում են դրանց են ընտրում, ինչ են անում։ Այդ չար անիրավ մարդիկ, որ այսօր նստած են, որ հրաման են տալի, որ եկեղեցիներում անգամ չերքեք, չփառաբանեք, լավ են անում, որ այդ հրամանը տալիս են, որպեսզի մենք գոնե ճանաչենք։ Էսի լավ է, էսի մեր օգտին է, ես ուրախ եմ, որովհետև ասում եմ ուրախ եղեք, դարձյալ կասեմ ուրախ եղեք։ Իմ կողքը, որ բոմբել է տրաքում, ես ուրախ եմ, ասում եմ, էսի մեր օգտին է։ Որովհետև Համանի փայտը, որ սարքել էր Մուրտկեի համար, իրան կախեցին դրանից։ Այն փոսը, որ իրանք փորում են, իրանք են ընկնում դրա մեջ։ Այն օրենքները, որ իրանք անում են, իրանց դեմ է աշխատելու։ Հիշում եք այն ծիրանը, որ առան ադրբեջանցիք ճխլեցին, ինչ եղավ, Աստված էդի բարիին օգտագործեց, որ այն փողը, որ պետք է մերոնք տային Ադրբեջանի բազարներին, որ բազարները պետք է հարստանային, ինչ եղավ, էդ էլ չեղավ։ Բացեցին, ասեցին եկեք ձրի բաժանեք, ձրի ձեր ապրանքը ծախեք, մարդկանց այնքան փողը ավել մնաց, որ հենց ձրի բաժանում էին Ռուսաստանում։ Ինչ եղավ, Աստված այդ չարը բարի օգտագործեց։ Այս պատերազմով ինչ եղավ, իրանք սկսեցին, իրանք ընկան այդ փոսի մեջ, մերոնք բարձունքը գրավեցին։ Աստված
օրհնում է նրանց, ովքեր որ իր երեսը փնտրում են, ովքեր որ արդարության մեջ են ապրում։ Ու ես հավատում եմ Հայաստանի կառավարությունը այսօր արդարության հետևից է գնում, դրա համար Աստված ողորմություն անում, օրհնում է հայ ժողովրդին։ Փոքր բաներ է, բայց ապացուցա պտուղը ծառը պտղից է ճանաչում, փոքր բաներ է, բայց ապացուցա, որ Աստված մեզ հետ է։ Այսքանը որպես նախաբան աներողություն չեմ խնդրում, որովհետև պետք երեսի։ Շատերը կան, որ մի քիչ որ շեղվում են ներողություն են խնդրում, չէ, ես չեմ խնդրելու, որովհետև էսի շատ պետք էր։ Պատրաստվեք նոյեմբերի ընտրություններին, որովհետև չարի բարի կռիվ է, եւ մենք պետքա պատրաստվենք ընտրելու Թրամփին։ Մի ասեք, որ ինքը ցեղասպանություն չի ընդունել, դրա համար չենք ընտրելու, ոչ։ Ինքը խոսք չի տվել, չի էլ ընդունել։ Իսկ մնացածը խոսք են տվել, բայց չեն ընդունել։ Ինքը Աստծո դրած մարդն է, որ հիմա երկրագնդի երեսին միակ մարդն է, որ ոտը դրել է տորմուզին, արգելակին, այդ բրեյքին, սխվում է ու չի թողնում, որ հակաքրիստոսի այդ գազանի դրոշմը առաջ գա։ Որովհետև այս ամբողջ պատմությունը նրա համար է, որպեսզի գազանի դրոշմ բերեն։ Ասում է գնում է գործի, ասում են մի քիչ սիմպտոմներ ունի, ասում է հո գնա թեստ տուր, գնա թեստ տուր։ Չի գնում թեստ տալի, գնում է տուն։ Մյուս օր զանգում ասում են, «Գիտես թեստի պատասխանն եկել է դրական է»։ Ախր ասում եմ թեստի էլ չեմ գնացել։ Այն օրը լսում եմ էսի official մարդը հարց են տալի, ոնց է գնահատում, ոնց է բնութագրում այդ COVID-19 մահացածները։ Ասում եմ գիտեք, սենց ասում է, ճիշտն է ասում։ Եթե մարդուն տրված է 2 շաբաթ, որ պետքա մեռնի, հասպիսում, ուղարկել են հասպիս, որ 2 շաբաթ է մնացել, որ պետքա մեռնի, ծերացել է, պետքա մեռնի։ Բայց որ մեռնում է, ընդ գրում են COVID-19։ Իրանց պետքա համարները շատ լինի։ Մարդուն ավարիա է տալի, մեռնում է, COVID-19, իրանց համարներն է պետք, որ շատ լինի։ Ինչի համար? Follow the money։ Որովհետև փող շատ են ստանալու եւ համարները երբ որ բարձր է լինում, ստիպելու են որ մասկեք դնեք եւ հետո էլ ստիպելու են որ նստեք տունը եւ հետո էլ ասելու են գիտեք ինչ կա, եթե ուզում եք որ արդեն մասկիկը հանեք, տներից դուրս գաք, աշխատեք, ուրեմն այս շատերը պետք է ընդունեք։ Իսկ շատերը դա սարկածը նրա համար, որպեսզի 7 միլիարդ ժողովրդին դարձնեն 1 միլիարդ ժողովուրդ։ Ու այսօր Հայաստանի կառավարությունը արդեն negotiation անում, որ այդ շատերը առնի, տեղից հայ ժողովուրդ չի մնացել, 3 միլիոն մարդ է մնացել Հայաստանում, նրանց էլ են ուզում բանանեն։ Ես դեմ չեմ, ուզում եք դրեք, մասկեքը դրեք, բայց ես չեմ դնի, որովհետև ես պատրաստ չեմ իմ արտաշնչած ածխած թուք գազը հետո նորից հետ շնչեմ իմ թոքերի մեջ։ Ինչ է եղել, COVID-19, էլ ոնց կլներ։ Գրիպից 4 անգամ ավելի թեթև հիվանդություն է, ոնց որ գրիպն են կպնում բժշկվում, տենց էլ էդի են կպնում բժշկվում։ Հենա վարչապետը իր ընտանիքով կպավ բժշկվավ, ու այսքանից հետո հələ մասկ է դնում, բայց ապացուցված է, եթե հիվանդացել ես բժշկվել ես, էլ պետք չի որ մասկ դնես, որովհետև դու արդեն ջրծաղիկի նման է, եթե հիվանդացել էլ չես հիվանդանում։ Էլ պետք չի մասկ դնել, ինչ ձևականություն է, ռեկլամ են անում, ռեկլամ։ Չի էլ փրկում, ավելի վնաս է տալիս։ Ուղղակի սրա իմաստը սա է, որպեսզի պատրաստեն գազանի դրոշմը, որ պիտի շուտով գա, ու միակ մարդը երկրի վրա, որ հիմա տորմուզ է տալի չի թողում գա, դա Թրամփն է։ Հետևեք կտեսնակ, լսեք Պետրոս Հաջյանին, ես այդ մարդուն մի քիչ լսում եմ, շատ հետաքրքիր ձևով է բացատրում, ինքը լոյեր է, ինքը շատ խելացի մարդ է, անցած գիշերն էլ իրան լսում, ամեն օր համարյա լայվ է անում, շատ ճիշտ բացատրում է, լսեք իրան կտեսնեք ինչ է կատարվում։ Իսկ հիմա խոսելու եմ ամենակարևոր նյութի վերաբերյալ, որ այս քարոզը ես շատ եմ լսել, նույն քարոզը այնքան եմ լսել, որ հաշիվն էլ չեմ իմանում, թե ինչքան եմ լսել, ու շատ մեջս փափակ կար, որ այդ քարոզը ձեզի փոխանցեմ, որովհետև սա ամենակարևոր քարոզն է իմ կարծիքով, ամենակարևոր նյութի մասին է այս քարոզը իմ կարծիքով, որովհետև ինձ համար միակ կարևոր բանը մարդու փրկությունն է։ Դու կարաս հիվանդ լինես, բայց փրկվես։ Հիվանդությունից բժշկվելը այդքան էլ կարևոր չի, ինչքան որ փրկությունն է կարևոր, թեպետ հիվանդությունից բժշկվելը ավելի կարևոր է։ Եթե հիշում եք, անցած անգամ ես խոսեցի հիվանդությունից բժշկվելու մասին։ Եթե չեք հիշում, կարաք գնաք YouTube-ով նայեք։
Իսկ այսօր խոսալու եմ, թե ինչպես կորած մարդուն փրկել։ Ինչ անենք, որ կորած մարդը փրկվի։ Բոլոր հարցերի պատասխանը այստեղ է, Աստվածաշնչի մեջ։ Եվ այս մարդուն, որ ես լսել եմ այս քարոզը, այս գիտությունը սովորել եմ իրանից, ինքը երկար տարիներ է այս ուղղությամբ աշխատել եւ շատ է հարցրել Տիրոջը եւ Տերը վերջապես իրան բացատրել, այսի մի օրվա պատմություն չի, տարիների պատմություն է, որ այդ մարդը մեծ տառապանքով հասել է դրան ու մենք հիմա ձրի մի օրվա մեջ, մի ժամվա, մի քանի րոպեվա մեջ կստանանք այդ գիտությունը, որ շատ հեշտ է։ Ինչու ոմանք փրկվում են եւ ոմանք չեն փրկվում։ Ինչու ոմանք գալիս են Տիրոջը, ոմանք չեն գալիս։ Աստված երկրի վրա ոչ մի բան չի անում, մինչև իր ծառաներին չի հայտնում։ Եվ Աստված ոչ մի բան երկրի վրա չի անում, մինչև չեն աղոթում։ Ասма հունձն առատա, բայց մշակները քիչ, արդ աղաչեցեք հունձքի Տիրոջը, որ մշակներ հանի հունձքի համար։ Հունձքը Իրանն է, ինքն է Տերը։ Բայց ինչու է ասում աղոթեք, որ հանի հունձքի համար մշակներ։ Չգիտեմ, սիստեմն է այտենց, ինքն է այտենց որոշողը։ Աստված է այտենց դրե, որ ամեն ինչի համար պետք է աղոթենք։ Եթե չես աղոթի, չի լինելու։ Այս մարդկանց համար աղոթում են, այդ մարդիկ գալիս են ապաշխարության, փրկվում են, այն մարդիկ չեն փրկվում, չեն էլ աղոթել։ Կամ էլ աղոթել են, բայց չեն հավատացել, որ պիտի լինի, անհավատությունով են աղոթել։ Ոնց որ շատերը ասում են, Տեր, եթե քո կամքը տա բժշկի ինձի, դա անհավատ աղոթք է։ Տիրոջ կամքն է արդեն, որ քեզի բժշկի, ու ինքը քեզ արդեն բժշկել է։ Եթե դու ասում ես, Տեր, եթե քո կամքը տա ինձի բժշկի, ավելի լավ է այդ աղոթքը չաներ, գնա իր բժշկի։ Եվ եթե աղոթում ես, աղոթի, որ Տեր, ես հավատում եմ, որ դու ինձ բժշկել ես, ու ես հավատում եմ, որ դու կամենում ես, որ ես բժշկվեմ։ Հիշում եք, ընդ բորոտն ասեց, Տեր, եթե կամենաս, կարող ես ինձ մաքրել։ Ինքը գիտեր, որ ինքը կարող է մաքրել, բայց արդյոք ինքը կամենում է, որ կմաքրի։ Ասեց կամենում եմ։ Ու այդտեղ չի եղել, որ Հիսուսը մտնի ու գործերը չանի Աստծո։ Բոլոր տեղերը բոլորին բժշկում էր։ Մենակ մի տեղ, հիշում եք, չբժշկեց նրանց անհավատության պատճառով։ Գործեր չարեց, հրաշքներ չարեց նրանց անհավատության պատճառով։ Միակ բանը, որ Աստծո ձեռքը կպահի, դա անհավատությունն է։ Ուրեմն այս եղբայրը պատմում ասում է, աղոթում եմ, խնդրում եմ, ու ինքը Աստծո ձայնը սկսում է ձայնով լսել, ոնց որ ես ու դու խոսում ենք։ Եվ ասում է Տերը բացեց, ասեց. Այս աշխարհի մարդիկ չեն հավատում ավետարանին, որովհետև գրված է։ Տեսանք ինչ է գրված։ Երկրորդ Կորինթացիների 4, 3-4 համարները։ Իսկ եթե մեր ավետարանը քողարկված է, ապա այն կորիսյալների համար է քողարկված, որոնց մեջ անհավատների սրտերը այս աշխարհի Աստվածը կուրացրեց, որպեսզի նրանց վրա չծագի Քրիստոսի փառավոր ավետարանի լույսը, որ աներևոտ Աստծո պատկերն է։ Մարդիկ չեն հավատում Աստծուն, որովհետև այս աշխարհի իշխանը նրանց սիրտի աչքը, սիրտը կուրացրել է, մտքի աչքը կուրացրել է, եւ նրանք Աստծուն չեն կարող հավատան, չեն կարող հավատան։ Մի մեղադրեք, որ նրանք չեն հավատում։ Մի մեղադրեք։ Տեսեք հիմա ես հերթով կկարդամ այս խոսքերը, դուք ձեր մոտ ճիշտ կլինի, որ գրեք այդ խոսքերը, տունը նորից այդ խոսքերի վրա անդրադառնաք, կտեսնաք, որ բոլորը Աստծո խոսքով է։ Հիմա Աստված ամեն բան արել է, ամեն բան։ Մի բան պակաս չի թողնել, ամեն բան արել է։ Երկրորդ Տիմոթեոսի 2:26-ի մեջ գրված է. «Եվ սատանայի որոգայթից զգուշանալու, որով նրանք բռնվել են նրա կամքը կատարելու համար»։ Հիմա այս մարդիկ, որ մեղքի մեջ են ապրում, սատանան նրանց վրա իշխանություն ունի։ Եվ նրանք բռնվել են նրա կողմից, որպեսզի նրա կամքը կատարեն։ Հիմա էլի Աստված ամեն բան արել է Հիսուսի ձեռով, բայց սատանան հələ իր գործն անում է։
ու խափում է եւ այդ մարդիկ նրան են հավատում։ Եվ նրանց միտքն էլ կուրացած է, նրանք լսում են ու չեն լսում, տեսնում են ու չեն տեսնում, որտեղ նրանց միտքը կուրացած է։ Առաջի Հովանու 3:8 Ով մեղք է գործում, սատանայից է, որովհետև սատանան հենց սկզբից մեղանչում է, Աստծո որդին նրա համար հայտնվեց, որ սատանայի գործերը քանդի։ Հիմա Աստծո որդին եկել է քանդել սատանայի գործերը, արդեն քանդել է։ Բայց նրանք ովքեր որ մեղք են գործում, սատանայիցն են։ Էսի մեզ զգուշություն է տալի, որպեսզի մենք մեղք չգործենք։ Մեղքը սատանայիցն է։ Որովհետև մեղքը մեղքացնում, մեղքը մահացնում։ Մահից առաջ էլ գալիս է հիվանդությունը, եւ երբ որ մարդը մեղք է գործում, այստեղ գրված է։ Առաջի Հովանու 5:18 Գիտենք, որ ամեն ոք, ով Աստծուց է ծնված, մեղք չի գործում, իսկ ով Աստծուց է ծնված, պահում է իրեն եւ չարը նրան չի մոտենում։ Չարը երբ որ մոտենում է, ինչ անում։ 3 բան կարա անի. Kill, steal, destroy. Սպանի, կորսնցնի եւ ոչնչացնի։ Այդ իր փեշակն է։ Այդ պիտի անի ինքը։ Եվ ով որ մեղք է գործում, թույլ է տալի, որ դա կատարվի իր վրա։ Ով մեղք չի գործում, թույլ չի տալի, որ չարը նրան մոտենա։ Հիմա այս ամեն ինչ իմանալով մեզ ինչ ամնում անել, ինչ պետք է անենք, որ մարդկանց փրկենք։ Այսօրվա քարոզից ուզում եմ, եթե քարոզը չեք հիշի, գոնե այս մի բանը հիշեք։ Այս մի բանը հիշեք, որ ամբողջ աշխարհի մարդկությանը Աստված տվել է եկեղեցուն։ Եվ Աստված ուզում է, որ բոլոր աշխարհը փրկվի։ Բոլորը անխտիր ուզում է, որ փրկվի։ Եվ բոլորին տվել է եկեղեցուն։ Հիմա եկեղեցին ինչ պիտի անի, որ դրանք փրկվեն։ Ինչ ասեց մեզի, գնացեք ամբողջ աշխարհը քարոզեք, ով հավատա մկրտվի, պիտի փրկվի, ով չհավատա, պիտի դատապարտվի, եւ սրանք են նշանները, ու նշանները թվում է, որ դևեր պիտի հանեք, հիվանդներին պիտի բուժեք, մեռելներին հարություն պիտի տաք, լեզուներ պիտի խոսեք, մահարի դեղել անգամ խմեք, պիտի չվնասի, պիտի այս նշանները ձեզի առաջնորդեն, ձեր հետ պիտի գնան։ Եբրայեցիներից 2:14-ի մեջ տեսեք ինչ մի ընտիր խոսք ասում. Արդ որովհետև զավակներն արյանն ու մարմնին հաղորդակից եղան, ինքն էլ միևնույն կերպով հաղորդակից եղավ նրանց, որպիսի իր մահով կործանի մահվան իշխանություն ունեցողին, այսինքն սատանային։ Հիմա մենք հաղորդակից ենք եղել, եւ այդ իշխանությունը մեզ ա տրված, ինքը արդեն կործանել է սատանային, բայց այդ իշխանությունը նաեւ մեզ ա տրված։ Աստված Ադամին որ ստեղծեց երկրի վրա Աստված դրեց Ադամին որպես իր որդի բնօրինակի մեջ գրված է, որ Ադամը Աստծո կոպիան էր, քափի։ Այսինքն Աստված Ադամին որպես Աստված դրեց երկրի վրա, որ իշխի եւ երկիրը ինքը կառավարի, որովհետեւ այս երկիրը ֆիզիկական է եւ Ադամը ֆիզիկական մարմնով ստեղծված այս երկրի վրա ինքը իշխանություն ունի գործելու։ Այդ title-ը, այդ իշխանությունը իրան էր տրված, որպես երկրի Աստված։ Ու ինքն էլ պատկանում էր հորը։ Այսինքն ոնց որ Հիսուսը Աստված է, բայց հայրն է իր գլուխը, այնպես էլ Ադամը Աստված էր երկրի վրա, որ Հիսուսն էր իր գլուխը։ Ամեն բան լինելու էր Աստծո փառքի համար, բայց քանի որ Ադամը կորցրեց այդ իշխանությունը, սատանան խափեց, սատանան Ադամի ձեռքից վերցրեց այդ title-ը, այդ իշխանությունը վերցրեց եւ ինքը կոչվեց այս աշխարհի Աստվածը։ Բայց քանի որ ինքը մարմնով ծնված չի, ինքը երկրի վրա իշխանություն չունի ոչ մի գործ անելու։ Եթե ինքը ուզում է որ այս մի բանը վերցնի ստից դնի ստեղ, իրան պետք է մարմին, որ այդ մարմնի ականջին խոսա կամ մտքին խոսա, որ այդ մարմինը վերցնի սա դնի ստեղ։ Եթե իրան պետք է մեկին սպանելու, ինքը մեկին պետք է լցնի իր չար ոգիով եւ պետք է մտքի հետ խոսա, որ գնա այս մարդուն սպանի։ Թե չէ ինքը չի կարա, ինքը ստե օդի մեջ մենք իրան չենք տեսնում։ Ինքը չի կարա գործեր անի, իրավունք չունի։ Իրան պետք է մարմին։ Հիմա Աստծուն էլ է պետք մարմին, որպեսզի այդ մարմինը գնա եւ հիվանդություններ բժշկի, դևեր հանի,
մեռելներին հարություն տա, բարի գործեր անի եւ խոսքը խոսա եւ այդ խոսքը կատարվի, ինչպես որ Աստված խոսքը խոսաց եւ խոսքը կատարվեց։ Շատ ժամանակ հավատացյալների մեջ հրաշքներ չեն կատարվում ինչի համար։ Ամենակարևոր բանը սա է, որ մարդ հավատա ու Հիսուս Քրիստոսի արած գործը գնահատի։ Հիմա ես այս խոսքը կարդամ, դուք տեսեք, որ մենք բոլորս, ոչ թե բոլորս, շատերս մանավանդ մեր հայ համայնքի մեջ Աստծո գործը չենք գնահատում։ Ուրեմն իշխանություններին եւ Կողոսացիների 2:15-ի մեջ իշխանություններին եւ պետություններին մերկացնելով հայտնապես խայտարակեց ու նրանց հաղթեց, իսկ Կողոսացիների 1:27-ի մեջ Աստված կամեցավ ցույց տալ նրանց, թե ինչ է այս խորհրդի փառավոր ճոխությունը հեթանոսների մեջ, որ է Քրիստոսը ձեր մեջ այն փառքի Աստվածը։ Եվ 2 Կորինթացիների 5:21-ի մեջ, որովհետև Աստված նրան, որ մեղք չէր ճանաչում, մեզ համար մեղավոր արեց, որպեսզի մենք նրանով Աստծո արդարները լինենք։ Հետ լսած կաք այս ամբիոնից, որ քարոզում են։ Մենք անարժան ենք, մենք մեղավոր ենք, մենք մեռնելու ենք արժան։ Մի հատ եղբայր, եպիսկոպոս եղբայր եկել էր Հայաստանից, ասում էր, որ մենք դժոխքի ենք արժան։ Ոնց թե։ Այստեղ գրված է Կորինթացիներից 5:21, որովհետև Աստված նրան, որ մեղք չէր ճանաչում, մեզ համար մեղավոր արեց, որպեսզի մենք նրանով Աստծո արդարները լինենք։ Այսինքն ոչ թե մեր գործերից պիտի փրկվենք, այլ իր արած գործով է, որ պիտի փրկվենք, ոչ թե մենք գործ պիտի անենք, որ պիտի արդարանանք, այլ արդեն ինքը մեռել է ու հարություն առել ու մեզի արդեն արդարացրել է։ Երբ որ խոստովանվեցիր, զղջացիր, ինքը քեզ ներեց եւ ինքը դարձրեց քեզի դարձրեց իր սուրբը եւ իր արդարը։ Հիմա եթե դու իր սուրբն ես ու իր արդարն ես, ինչու ես ասում, որ ես մեղավոր եմ ու անարժան եմ։ Եթե դու մեղավոր ես ու անարժան ես, քո աղոթքդ չի լսվելու եւ աղոթքիդ պատասխան չես ստանալու։ Ինչի համար, երբ որ ամերիկացիք երբ որ ապաշխարում են, մեղավոր չեն համարում, արդեն արդար են համարում, աղոթում են, իրանց պատասխանը ստանում են, բժշկություններ, ամեն տեսակի երաշխիքներ անում, մենք ասում ենք, չէ, մեղավոր եմ, անարժան եմ, ապերախտ եմ, մեռնելու եմ արժան, հող ու փոշի եմ, աղոթում ենք, ոչ մի պատասխան չենք ստանում։ Պտղից է ծառը ճանաչվում։ Եթե մեղավոր ես, ասում ես մեղավոր եմ, ուրեմն մեղավոր ես։ Եթե անարդար ես, ասում ես անարդար եմ, ուրեմն անարդար ես։ Բայց եթե ասում ես սուրբ եմ, Հիսուսի արյունով լվացված, մաքրված, սրբված, ուրեմն սուրբ ես։ Ուրեմն ոնց որ ինքը քեզ սրբացին, դու ասես մեղավոր եմ, այդ ի՞նչ է նշանակում։ Չէ, քո արածը հերիք չի, Տեր Հիսուս։ Մի հատ էլ ապտակ տաս իրան։ Այս ինչ որ արել ես ինձի հերիք չի։ Մինչև դուք ձեզի սուրբ ու արդար չհամարեք, ձեր աղոթքը չի լսվելու։ Փորձած բան է, էլ պետք չի որ փորձեք, որ գնաք փորձեք չի լինելու մեկը, որտեղ փորձում եք, ուղակի արեք։ Հավատացյալը չի փորձում։ Ուղակի ձեզի, երբ որ խոստովանվում ես, հավատա, որ ինքը ներել է քեզի, ու հավատա, որ սրբացրել է, ու արդեն դու սուրբ ես։ Հիմա ինչ անենք, որպեսզի այս դրանք գաղտնիքներ էր, որ Տերը մեզի բացեց հիմա, որպեսզի մենք սովորելով իրանից, հիմա այս խոսքերը օգտագործենք, որ անհավատներին փրկենք։ Ու ինչ պետք է անենք, որ այդ անհավատներին կարողանանք փրկել։ Եբրայեցիների մեջ գրված է. Ուրեմն նրա շնորհած աթոռի առջև համարձակություն ենք մոտենանք, որպեսզի ողորմություն ստանանք ու շնորհ գտնենք մեզ օգնության պատեհ ժամին։ Հիմա ոնց պետք է գնանք իր շնորհած գահի առջև։ Իր շնորհած գահը որտեղ է։ Երրորդ երկնքում։ Տեսեք, մենք առաջին երկնքում ենք։ Սատանան երկրորդ երկնքում։ Եվ Աստված երրորդ երկնքում։ Երբ որ դու երկրի վրա ես աղոթք անում, Սատանան խանգարում է։ Հիշում եք, երբ որ Դանիելը աղոթում էր, 21 օր քաշեց, մինչև Գաբրիել հրեշտակը եկավ։ Բաներ կա, որ մենք չենք ուղղակի հասկանում։ Վաղտը կգա, երբ որ գնանք երկինք կհասկանանք։ Բայց ուղղակի հավատացեք, եսի սենց է։ Բայց մենք իշխանություն ունենք Հիսուս Քրիստոսի արյունով մի անգամից երրորդ երկինք մտնելու։ Ինչպես։
Մտքով, քո imagination-ը օգտագործելով, քո պատկերացումը օգտագործելով հայտնվում ես երրորդ երկինք։ Քո մտքի աչքով։ Ես դրա մասին ես էլի եմ ասել։ Մտքի աչքը գտնվում է քո աչքիդ հետևում։ Կա սովորական ֆիզիկական աչք կամ մտքիդ աչք։ Դու մտքիդ աչքով մեկ է հոп տեսնում ես եսի ինչեր։ Մտքով գնում ես ու տեսնում ես։ Մտքիդ աչքով գնում ես Տիրոջ գահի առաջ։ Համարձակությունը, ոչ թե արցունքներով, համարձակությունով։ Եթե գրածը լեր արցունքներով, կասեի հա արցունքներով։ Եվ այնտեղից պիտի վարես քո պատերազմը։ Այս եղբայրը ուրեմն պատմում ասում եմ, երբ որ Տերը ինձ բացատրեց, որ ոնց պետք է անեմ, ու նաև բացատրեց այս խոսքը, որ ինքը Սատանային հաղթեց խաչի վրա, ամբողջ իշխանությունը վերցրեց եւ ասեց. «Ինձ ատրված ամբողջ իշխանությունը երկնքում եւ երկրի վրա», եւ ինչ արեց իշխանությունը տվեց մեզ։ Եվ ինչ ասեց մեզի։ Ղուկաս 10:19-20-ի մեջ։ Բայց մի ուրախացեք, որ ձեր ոգիները, այսինքն չար ոգիները, այնտեղ մի ուրիշ թարգմանության մեջ ասում է, մի ուրախացեք, որ չար ոգիները հնազանդվում են ձեզ, երբ որ աշակերտներին ուղարկեց դևեր հանելու, հիվանդությունները բժշկելու, հերթականությունն նայեք, հիվանդությունը բժշկում է երբ որ դևը դուրս է գալիս, որովհետև երբ որ դևը դուրս է գալի, հիվանդությունն էլ հետն է գնում։ Երբ որ հետ եկան, ասին Տեր դևերն էլ են մեզ հնազանդվում, ասեց մի ուրախացեք, որ դևերը ձեզ հնազանդվում են։ Այլ ուրախացեք, որ ձեր անունները գրված են երկնքում։ Ահա, ձեզ իշխանություն տվեցու ոտնակոխելու օձերի, կարիճների, թշնամու ունեցված ամբողջ զորությանը վրա, եւ ձեզ ոչինչ չի վնասելու։ Օձը ու կարիճը դա սատանան է եւ իր իշխանությունը, չար ոգիները։ Հիմա մեզ իշխանություն է տրված։ Եթե առաքյալներին առաջի դարում այդ իշխանությունը տվել էր, այսօր մենք ենք իր աշակերտները, մեզ է այդ իշխանությունը տրված։ Եվ երբ որ այս իշխանությունը քեզի տրված է, այս իշխանությունը դու պետք է օգտագործես այնպես, ինչպես Հիսուսն էր օգտագործում։ Այսինքն ո՞նց։ Խոսքով։ Հիսուս ինչ էր ասում։ Վեր կաց ու քայլի։ Անկամ դևը, երբ որ տեսավ Հիսուսին, ընկավ, Հիսուս ասեց նրան, ասեց ինձ դուրս մի ուղարկի։ Ինչ արեց։ Խոսքով ուղարկեց դևերի մեջ։ Խոսքով։ Մենք նույն ձև պետք է անենք խոսքով։ Այդ խոսքը շատ զորավոր է, գրված է, խոսքը Աստված է։ Երբ որ դու Աստվածային էակ ես, Աստծո որդի ես, Աստծո խոսքը վերցնում ես քո բերանիդ մեջ եւ հնչեցնում ես, այդ խոսքը պիտի կատարվի։ Բայց եթե չհավատաս, չի կատարվելու։ Հիմա ասում եմ, մի օր ասում եմ մի հատ եղբոր մեկին ասում եմ հանդիպեցի, ինքը բնավորությունն է, ասում եմ, երբ որ ես մեկին հանդիպում եմ, հարցնում եմ, դու քրիստոնյա ես, ու ստեից խոսակցությունը սկսում է վարել եւ սկսում է Քրիստոս քարոզել։ Ասում եմ, որ ասի դու քրիստոնյա ես, դու ասեց, սկսես բերանը հայհոյանքով բացել, որ ես այդ բլանկետի բլանկ, ես իմ ինչ, այդ բաներով չեմ զբաղվում, ինձ այդ մասին չխոսաս։ Ասի հələ աննազգան տասա։ Ասում եմ, աննազգանն ասեց։ Ասի գիտես ինչ ալնելու քո հետ։ Ասեց ինչ։ Ասեց փրկվելու ես։ Ես աղոթելու եմ ու դու փրկվելու ես։ Հանկարծ այդպես բան ասма չանես իմ համար։ Ես չեմ հավատում ասма։ Ասма։ Էդի քեզ չի վերաբերվում արդեն։ Ո՞վ է այդ մարդու մեջից խոսում։ Սատանան։ Ինքը չի ուզում փրկվի։ Ո՞վ է կուրացրել Սատանան։ Հիմա ասма տրակովս գնում եմ եւ ասма մտքով գնում եմ Տիրոջ գահի առջև։ Մի քանի րոպե պաշտում, երկրպագում, սիրում, փառավորում եմ, ասма տեսնում եմ Աստծուն գահի վրա նստած Հիսուսին իր աջ կողմը, եւ պաշտում, երկրպագում, փառավորում եմ, ասма եւ այնտեղից հրաման եմ տալի, ասма Սատանային, որովհետեւ ասма ինքն էլ միշտ կանգնում է մեր եւ Աստծո մեջ եւ չարախոսում է։ Եվ երբ որ մենք մեր պատերազմը տանում ենք երրորդ երկնքից, Տիրոջ գահի առաջից, երբ որ դու պաշտում, երկրպագում խոնարհվում ես, հետո Տերն ասում է, որդիս, ինչ ես ուզում։ Տեր, ես ուզում եմ, որ փրկես ես մարդուն։ Եվ գրված է, որ ոչ ոք չի փրկվի, չի գա Աստծուն, մինչև որ հայրը նրան չքաշի։ Տեսեք, ասում ենք, ինչու չի փրկվում ես մարդը, հերթականություն գոյություն ունի։ Սատանան նրա աչքերը կուրացրել է։ Նա մեղքագործում, արդեն պարտված է Սատանայի իշխանության տակ է, եւ հայրն էլ նրան չի քաշում իրան, որովհետեւ դրա համար աղոթող չկա։
Ուզում ենք որ հայրը քաշի այդ մարդուն դեպի իրան, ուրեմն պետք է այդ մարդու համար աղոթենք, բայց հերթականություն գոյություն ունի։ Երբ որ գնում ես դատարան, դատավորի առաջ կանգնում ես, կա օրենքի գիրք։ Եթե օրենքի գրքից մի բան սխալ արեցիր, դատախազն ասում է, «Հո, ստոպ», ասում է, «Էս ինչտեղը սենց եղավ», ասում է, «Իրավունք չունես», դատավորն ասում է, «Ճիշտ ասեց»։ Երբ որ մենք գնում ենք Աստծո առաջ, ամեն բան պիտի օրենքով անենք, հերթականությունով, իր խոսքով, որովհետև Աստված այնքան է բարձր դասում իր խոսքը, որ իր խոսքը իր անունից վերևա դրե։ Մարդը չի կարա, Աստված անգամ չի կարա մի բան անի, եթե իր խոսքը դրան հակասում է։ Աստված իր համար սահման է գծել։ Իր խոսքը իր սահմանն է, այդ սահմանից են կողմ չի կարա գործանի։ Իր խոսքն է իր սահմանը։ Եվ մենք էսի սովորելով պետք է իր խոսքով վարվենք ամեն անգամ։ Եվ ասում են տեղից հրաման եմ տալի, չար սատանա ասում են, ես քեզ հրաման եմ տալի Հիսուս Քրիստոսի անունով, որ դու այդ մարդու անուն ազգանունը տալի, խոսքի օրինակ Ջանդո, դրա անուն ազգանունը այդ մարդու մտքի աչքը էլ չկուրացնես եւ իր միտքը չկուրացնես եւ հրաման եմ տալի քեզի ասում է, որ քո բոլոր չար ոգիները, չար ուժերը հետ քաշես դրա այդ անձնավորությունից։ Վերջ հրամանը կա ու ինքը իրավունք չունի այդ հրամանը չկատարելու, որովհետև Ղուկաս 10:19-ի մեջ գրված է. «Ձեզի իշխանություն տվեցի կողկրտելու օձի կարիճի թշնամու ամբողջ զորության վրա»։ Եվ նրանք ձեզ բոլորովին չեն վնասելու։ Հիմա իշխանությունը տված է, մնում է ինչ անենք, օգտագործենք։ Ես առաջ օրինակ որ լսում էի, տեսնում էի մարդիկ աղոթքի ժամանակ մեկով սկսում էին սատանին հրամաններ տալ, ասում էի, «Էսի ախր ո՞նց եղավ էսի»։ Դու աղոթում ես Աստծուն ես աղոթում, ել քեզ սատանի հետ խոսում։ Չէի հասկանում։ Բայց արի ու տես, որ այդ մարդիկ այդ գործերն անում են ու ստացվում է։ Ասում է մի քանի շաբաթ սենց ասում է աղոթք եմ անում ու ասում է ու վերջում աղոթքի մեջ այդ մարդը ոնց աղոթում, որ Տեր խնդրում եմ, որ այդ մարդուն ուղարկի քո սուրբ հոգին, որ քաշի ինքը քեզի, հերթականություն տեսեք։ Եվ խնդրում եմ քո ծառայիդ ուղարկի կլինի ես, թե ում կկամենաս, որպեսզի քո խոսքդ նրան խոսա, որպեսզի ինքը քեզ ընդունի։ Եվ հիմա այդ մարդու հոգին, շունչը, միտքը եւ անձը հրճակում եմ քո թակավորությունը, որ քո թակավորությունը բնակվի դրա մեջ։ Վերջ։ Ասում է Տեր, ես հավատում եմ, որ այս մարդը փրկվելու է։ Եթե ինքը փորձեր, չի լինի։ Ինքը չի փորձում, ինքը անում է ու հավատում է, որ պիտի լինի։ Ասում է մոտ մի 3 շաբաթ անցավ, ասում է մեկի տեսնեմ դուրս ծեծեցին։ Դե ինքը պաշտոնավոր մարդ է այդ քարոզիչը։ Ասում է ասեցի մտեք, ներս մտավ, ասեց կարելի է մի քիչ խոսամ քո հետ։ Ասի հա կարելի է, ասում է դու որտեղ ես եկեղեցի հետում։ Հիմա նայել տեսեք, այն ժամանակ որ այդ մարդը Հիսուսի անուն չէր ուզում տար, հիմա եկել է, ասում է ուր ես հետում եկեղեցի։ Ասի, ես ինչ եկեղեցին եմ գնում։ Իսկ ասում է դու չես կարծում, որ այդ մարդիկ որ քարոզում են փողի համար են քարոզում, օրինակ ես ինչ մարդ ասում է ընկերներ այդ մախինացիաների մեջ այդ քարոզիչը փողերի լվացում ու ես ինչ։ Դե ասի գիտես ինչ կա, Աստված բարի գթառատ ողորմած Աստվածը ինքը կարա իր ազավակներին օգնի, փրկի։ Իսկ ասում չես կարծում, որ այդ մյուս քարոզիչը անունը չի ուզում տա, որ ընկավ շնության մեջ ասում է, սրանք կեղծավոր ու ես ինչ մարդիկ են ասում է։ Դե ասում գիտես, էլի Աստված ողորմած Աստված է, էլի ներում ու ողորմություն անում, եթե իրանք ընկնում են այդպիսի բաների մեջ, մարդ ենք մարմինի մեջ լինում է դեպքեր, բայց էլի մարդիկ կարան զղջան ապաշխարեն եւ Աստված փրկի, բայց ասում է հիմա նայի։ Այս որ դու խոսում ես, քո մտքին ասում է, խոսում է սատանան, որ դու այս պատճառները պատճառ վերցնելով չհավատաս Աստծուն ու երբ որ մեռնես խնդալու է քո վրա ու քեզի քաշ ատալու դժոխք ու հավիտյանս հավիտենից պետքա դժոխքում անցկացնես կրակի լճի մեջ։ Ասում է սենց վեր թռավ, ասում է հայեր արդեն կոֆեն պետքա շուրտար, ասեց ես այդ ձենը լսել եմ ասում է ու ես վախենում եմ ինչ անեմ որ չեթամ դժոխք։ Դուք պատկերացնում եք, երբ որ ինքը հրաման է տալի որ սատանային դրա միտքը չկուրացնես ու հետ քաշի քո ուժերը դրանից եւ չկուրացնես եւ հրճակում է որ Տեր նրա հոգին շունչը միտքը մարմինը եւ անձը քեզ եմ հանձնում որպես քո թակավորություն բնակվի դրա մեջ եւ ուղարկի քո ծառան բոլոր խոսքերը կատարվում է ու հիմա այդ մարդը եկել է որտեղ արդեն միտքը մաքուր է միտքը էլ կուրացված չի ինքը պետք է լսի Աստծո խոսքը որտեղ մարդկությունը այնպես է ստեղծված որ փափագում է Տիրոջը այնով որ չի փափագում դրա միտքը կուրացրել է սատանան այդ սատանային կապել եւ հեռացնել է պետք
Ոնց խոսքով ու ով պիտի անի, դու ու ես պիտի անենք։ Մեզ տրված է դի։ Ու ելի եմ ասում, էսի գոնե լավ հիշեք այսօրվա խոսքը, որ ամբողջ աշխարհի մարդկությունը տրված է եկեղեցուն։ Եթե եկեղեցու ժողովուրդը ճիշտ վարվի ու ճիշտ աղոթի ու ճիշտ գործի, մարդկությունը փրկվելու է։ Սկսեք ձեր տներից, գնացեք ու փորձեք ու կտենաք չի ստացվելու։ Գիտեք ինչի, որովհետև փորձելու եք։ Չփորձեք հանկարծ, գնացեք ու արեք։ Եթե փորձեք չի լինելու, արեք ու կտեսնեք լինելու է, բայց հավատքով արեք։ Ասում է, այս մարդը, որ այսպես բանալից ասեց, բալավ, հիմա ինչ պիտի անեմ, ասեց, որ հիմա կգնաս տուն, մտի ճանապարհին Աստվածաշունչ առ, ու սկսի կարդալ, կսկսես Մատթեոսից։ Ու երբ որ հարցեր ունենաս, կգաս մոտս։ Ասում է, 2 շաբաթից եկավ, ասեց, ստե Հռոմեացիների 8:10-ի մեջ 18-ի մեջ գրված է, որ եթե Հիսուսին բերանով Տեր խոստովանվես, ու հավատաս, որ Աստված նրան մեռելներից հավերժություն ատվե, կփրկվես։ Այսքան հեշտ է փրկությունը։ Ասի հա, այդքան հեշտ է փրկությունը։ Բասած ես ուզում եմ փրկվեմ։ Ասում եմ, ուտեղ ես իրան առաջնորդեցի այդ մեղավորի աղոթքը անել տվեցի, որ Տեր ես հավատում եմ, որ դու իմ Տեր ու Փրկիչն ես, ընդունում եմ քեզ Տեր ու Փրկիչ, եւ հավատում եմ, որ Աստված քեզ մեռելներից հարություն ա տվել։ Ու ես խնդրում եմ իմ մեղքերը ների։ Կար կոնկրետ։ Ու ասում եմ, այդ մարդը այդպես փրկվեց։ Ու ասում եմ, դրա ընկերները տեսնում էին, արա ասում են, ախր այդ մարդը ինչ սկսել է քո հետ խոսալ, կյանքը փոխվել է։ Մի քանի անգամ ամուսնացած բաժանված, արկագոլիկ, ես իմ ինչ չար ապերախ կյանքի մեջ, որ ամեն երկրորդ խոսքը հայոյանք է, հիմա փոխվել է լրիվ անգամ մի հատ հայոյանք չի տալի։ Այդքան զորավոր է Աստծո խոսքը։ Մաքրելու, սրբելու եւ փրկելու, որովհետեւ Աստծո խոսքը Աստված է։ Եվ ասում է, մի օր եկավ նորից մոտս խոսում ենք, ասեց, այս ձեռքս ասում է ուսս ցավում է։ Ասի, եղբայր, դու հավատացել ես արդեն, պետք է քո ուսը չցավա, բա ոնց։ Բա ասում է, այստեղ գրված է Մատթեոս 18:19-ի մեջ։ Դարձյալ ասում եմ ձեզ, եթե ձեզանից 2 հոգի մի բանի համար երկրի վրա միաբանվեն, ինչ որ խնդրեն, կլինի նրանց իմ օրից, որ երկնքում է։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, ինչ որ երկրի վրա կապեք, կապված կլինի երկնքում, եւ ինչ որ արձակեք, երկրի վրա արձակված կլինի երկնքում։ Այս խոսքի հիման վրա մենք հիմա 2 հոգի ենք, արի աղոթենք, թող Աստված բժշկի քո ձեռը։ Դու արդեն հավատացյալ ես։ Հա, ասում եմ, դե արի աղոթենք։ Ասում եմ, աղոթեցի, ու ասում եմ, հրաման տվեցի, ասում եմ, որ այդ դև, որ այդ ուսը ցավացնում է, հեռանա։ Եվ ասում եմ, ասել է ձեռը շարժի, ասում եմ, լցավա։ Դե ասում եմ, 2 տեսակի բժշկություն կա։ Miracle, հրաշք եւ բժշկություն։ Հրաշքը, որ միանգամից ա լինում, բժշկությունը, որ կամաց ա լինում։ Ես մի բան ասեմ, քանի չեմ մոռացել, մի հատ մարգարե եղբայր կա, ասում է, ավտոյով մեկի հետ եթում եմ, ասում եմ, եկել ես կողքիս եղբայրը, ասեց, այստեղս ոնց ծակեց, ասում եմ, շուր եկա նայեցի, ինքը տեսիլ տեսնող, ասում եմ, շուր եկա նայեցի, տեսնում, ասում եմ, մի հատ չար կեղտոտ, ասում եմ, կապիկի նման մի հատ դև, ասում եմ, նստել է ուսին, ասում եմ, ծակում է։ Հասպասես վերցրեցի ու սա շպրտեցի։ Ասում եմ, հանգստացավ։ Ասում եմ, ինքը չի տենում, բայց ես տենում եմ։ Ահա թե ցավերը որտեղից է գալի։ Ասում եմ, մի 2 շաբաթ հետո ասում եմ, այս մարդն եկավ գոռալով, ղեժալով մտավ սենյակից, ասում եմ, նայ, ասում եմ, ձեռներս չի ցավում ուսերս, ասում եմ։ Էլ չի ցավում։ Ասի ո՞նց եղավ։ Դե ասում եմ, այսօր ավտոյի տակ ասում եմ, գործ էի անում, հիդրավլիկ փամփը պետքա փոխեի, կրուզավիկի տակ, այդ թրակի տակը։ Մեկ էլ ասում եմ, գործ եմ անում, ու զգում եմ, որ ախր ես չէի կարա ձեռներս բարձրացնեի, ո՞նց եմ բարձրացնում։ Ինքն էլ չի իմանում, թե ցավը երբ է գնացել։ Եվ այդպես շարունակ մի 6 ամիս թե 7 ամիս անց ասում է, ինձ զանգեցին, ասացին, որ այս մարդը հիվանդ է, հիվանդանոցում մեջ կբռնվել է, շատ ուժեղ ցավերի մեջ է, մտածում են օպերացիա անեն, մի հատ գնալ, տես ինչ է կատարում։ Գնացի տեսա, ախր ասի դու պետք է չհիվանդանաս, պետք է աղոթենք ու պետք է դու լավանաս։ Դե ասում են անգամ Մատթեոս 18:19 իմ վրա աշխատեց, ասում է, ինչ կլինի, հիմա էլ աղոթի։ Ասում է, հիմա էլ պիտի աղոթեմ Մարկոս 16:17-18 խոսքով։ Լավ, անգիր ասում է, եւ այս նշանները պիտի հետևեն նրանք, որոնք ինձ կհավատան։
օձեր պիտի բռնեն, պիտի չվնասի, դևեր պիտի հանեն, հիվանդների վրա ձեռք պիտի դնեն եւ նրանք պիտի բժշկվեն։ Ասում է հիմա ես Հիսուսի անունով ձեռս դնում եմ վրեդ ու հրաման եմ տալի, որ հիվանդությունից ազատվես։ Բառ չեմ հիշում, բայց կոնկրետ է դա, որ աղոթում է, դե ասում է հիմա արդեն գիշերվա 9-ն է, առավոտը կհելնես, ասում է կգնաս տուն, լավ ես լինելու։ Ես գարանտի եմ տալի, ասում եմ, որ դու լավ ես լինելու, որովհետև ես չեմ կարող գարանտի չտամ, որովհետև Աստծո խոսքն է գարանտիա տալի։ Ասում է առավոտը հելնում է քնից, կնոջն ասում է, այս կապերը քանդի, ասում է, այնքան են ձգել իրանվան, որ այդ կապերը լրիվ քանդում է, հելնում է բժիշկը գալիս, ասում է, ես ինչ ես անում, ասում է, ես ես եմ տուն, ասում է, չէ՞ որ ասում է քո էքստրային ցույց է տալի, որ քո դիսկերը մաշված է, պետք է օպերացիան ենք, չէ՞ ասում է, ինձ չի հետաքրքրում, թե դուք ինչ եք ասում, ինձ հետաքրքրում է, թե Հիսուսն ինչ է ասում։ Հիսուսն ասել է, որ ձեռքդ հիվանդի վրա պիտի դնես ու պիտի բժշկվի, եւ պիտի բժշկվի։ Հիմա ասում է, ես լավ եմ, հետո եմ տուն։ Ասում է, չենք թողի, հետո մինչև քեզի մի տակից վրա չստուգեն։ Մինչև ասում է 4-ը տենց էլ ինչ ձևի ասում է ստուգեցին, տեսան ամեն ինչ գնացել է, ասում է, այս մարդը լրիվ նորմալ է։ Ուղղակի մեզ հավատալ է պետք։ Այդքան զորավոր բան է, երբ որ մարդը փրկվում է, երբ որ այլ միտքը չի կուրացած, երբ որ ինքը ընդունում է Հիսուս Քրիստոսին, կյանքը փոխվում է, ինչ հիվանդություններ ունի բժշկվում է, եւ կողքից էլ տեսնում են փառք են տալի մեր Տիրոջը։ Երկու հատ վկայություն էլ տամ, որ ինձ զգուշացրել են, որ շատ մի խոսա, շատ վկայություններ մի տուր, բայց ինձ թվում է պետք է այս վկայությունները։ Մի հատ քույրիկ ասում է եկավ, խնդրեց, ասեց ինչ կլինի, լացելով խնդրեց, ասում է 87 տարեկան հայրս Մահավան անկողնում պարկած, ասում է գնացի որ Հիսուսի մասին վկայի, հայհոյեց, ասում է ինձ ճամփու դրեց։ Խնդրում եմ, ասում է ինքը տեղյակ են, որ այդ մարդը որ աղոթում է, մարդիկ ապաշխարում են։ Դե ասի հիմա արդյունքները մաքրի, որովհետև արդյունքով Տիրոջ առաջ չենք եթալու, որովհետև գրված է համարձակությամբ պետք է եթանք Տիրոջ առաջ։ Ոնց որ գրված է, գրվածքով, մենակ գրվածքով պիտի անենք։ Եվ ասում է այդպես աղոթեցինք, ոնց որ մի քիչ առաջ բարձրացրեցի, գնացինք ասում է Տիրոջ շնորհածգահի առաջ եւ պաշտեցինք, երկրպագեցինք, այնտեղից հրաման տվեցինք, որ սատանան այդ մարդու միտքը չկուրացնի։ Եվ ասում է, հիմա ասեցի, գնա ու ամեն օր փառք տուր։ Այդ աղոթքը վերջացնելուց հետո ասի, գնա ու ամեն օր փառք ու շնորհակալ եղի, որ արդեն քո հերդ փրկված է։ Որովհետև պետքա միշտ շնորհակալ լինենք, որ արդեն գործը արված է։ Թեպետ հələ չի ապաշխարում, բայց դու պետքա չտեսածը տեսածի պես հրճակես։ Մարդիկ ասում են, ախր ո՞նց ասեմ, չի ապաշխարում, բժշկված չի։ Չէ, դու հրճակի, դու չտեսածը տեսածից պես ասա։ Ու դու տես այդ խոսքը ո՞նց է կատարվելու։ Ասում եմ մի քանի շաբաթ էր անցել, մեկ էլ ասում է այդ կինը զանգել է, լացելով ուրախությունից, ասում է, հերս ասում է այսօր զանգեց ինձ, ասեց, որ ինքը ընդունել է Հիսուսին, որ ինքը փրկվել է, Տիրոջը ընդունել է, այնքան է լցված, ասում է, զանգել է իրանց դաժե այդ վետներին, որ անասունների այդ բժշկին, ասում է, ասել է, որ ես այսօր Տիրոջը ընդունել եմ, ասում է, որ ահագին երկար ճանապարհ էր, ասում եմ, ոնց որ մի 5 րոպե եմ, ասում է, այդքան կարճ քաշեց մինչև այդ բժիշկը եկավ, ոնց թե Տիրոջը ընդունել ես, այդքան զորավոր է։ Երբ որ մարդիկ լսում են, ասում է, մի անգամ էլ մեկը զանգում է, ասում է ինչ կլինի, կնոջս համար աղոթ կարա, նախկին կնոջս։ Ասի, իսկ այդ կինը ինչով է զբաղված։ Ասում է մերկ պարուհի է, strip dancer, բայց ասում է ես այնքան եմ սիրում, ասում է իրան, որ չեմ ուզում որ դժոխք եթա։ Այն ժամանակ որ մենք ամուսնացած էինք, ասում է ես հավատքի մեջ չէինք, ասում է։ Հետո ինքը երեխեքին թողեց վրես, ասում է գնաց, հիմա ինքը իր չար գործերով է զբաղվում։ Բայց ասում է ես այնքան եմ սիրում, չեմ ուզում դժոխք գնա։ Ես հիմա հավատքի մեջ եմ, ասում է ինչ կնի, աղոթի թող Աստված, ասում է իրան փրկի։ Ասում է նույն ձևի այդ ձև աղոթեցինք, գնացինք, ասում է էլի Տիրոջ գահի առաջ, այդտեղից հրաման տվեցինք, որ սատանան դրա միտքը չկուրացնի։ Եվ հրճակեցինք իր հոգին, շունչը, միտքը, մարմինը եւ անձը Տիրոջ թագավորությունը եւ խնդրեցինք որ Տեր մեկին ուղարկի կլինի ես թե ում կկամենաս որ այդ քո իրան քո խոսքը խոսա ես ինչի եմ էսի անընդհատ կրկնում որ միտներիդ մեջ պահեք եւ ասում աղոթելուց հետո ասեցի call me with your praise report ասում կզանգես ինձ քո փառաբանության ռեպորտով էլի որ այդ բանը կատարվել է ասում մյուս ուրբաթ նորից այդ մարդը զանգեց ասում ես էի գծի վրա իրանք hotline ունեն որ զանգում են, ասում ես ասեց, կարամ քո հետ խոսամ, հա, ես ես ինչ մարդն եմ, ասեց, հա, ինչով կարամ օգնեմ,
ասում չես հիշում, ասում ես այն ինչ մարդն եմ, որ այդ կնոջ համար զանգեցի։ Օ, ասում որովհետև ամեն օր չի որ այդ ձև կանանց համար զանգում են։ Ասի ի՞նչ է կատարվում։ Ասում քանի տարիներ ասում մենք չէինք խոսացել իրար հետ։ Քո այդ զանգից հետո ասում 1 ժամ անցած, մեկ էլ կինը զանգեց, այդ նախկին կինը զանգեց։ Ասեց ուր ես։ Շուտ արի ես ինչ տեղ է։ Ասում հելո, հասա այդ ինչ տեղ, ասի ինչ է կատարում։ Ասում այսօր առավոտը որ ասում այսօր առավոտն ալն թե չգիտեմ որ ժամին ասում որ գնացի գործի շորերս ասում վերցրեցի որ ասում գնամ իմ գործով մեկ էլ ասում աչքերիցս ասում թեփերի պես բաներ ընկան ասում նայեցի էս ուր եմ ես էս ինչ եմ անում էս ինչով եմ զբաղված տանում շորերը նորից հետա տալի ու հելում զանգում տեսեք երբ որ մարդու մտքի աչքը էլ կույր չի իր վրա ամոթխածություն կգա, աստվածային այդ բնությունը հետ է գալի։ Ու ինքը սկսում է արդեն ամոթխած լինել, վախենալ, տիրոջ երեսը փնտրել, ու հելում է ամուսնուն կանչում է գնում են տիրոջը ընդունում է գնում են նորից զաքսավորվում են, ասում է այս մի շաբաթ արդեն ասում մենք մարդուկին ենք, ասում է շատ հապի ընտանիք ենք, ուրախ ընտանիք ենք դառել։ Ինչու ամերիկացիների մեջ այս բաները կատարվում է, հայերի մեջ պիտի չկատարվի, չէ, մեր մեջ էլ պիտի կատարվի։ Ու մենք պիտի սկսենք ճիշտ ապրել ու ճիշտ աղոթել։ Ու քո աղոթքդ կլսվի այն ժամանակ, երբ որ դու հավատաս ու մեղքից հեռու կյանք ապրես։ Դու չես կարող մեղքի մեջ ապրես եւ սատանային հրաման տաս, որ ինքը քեզ հնազանդվի։ Ինքը քեզ չի հնազանդվի, եթե դու մեղքի մեջ ապրես։ Որովհետեւ ասեց, որ Տիրոջ ծառանը մեղք չի գործում։ Լինում է որ գործում ենք, բայց պիտի խոստովանվենք ու պիտի զղջանք ու ապաշխարենք։ Ու պիտի դրանից հետո հավատանք, որ մենք արդար ու սուրբ ենք արդեն։ Եթե դու չընդունես, որ դու սուրբ ու արդար ես, քո աղոթքը չի լսվելու։ Ինչքան ուզում ես մեղավորել է, հիմա ապաշխարի իր արյունը այդքան զորավոր է քո մեղքերը ջնջելու ու հանցանքներդ ներելու։ Եվ այսօր ուզում եմ մի հատ շատ կարևոր աղոթք անենք մեր հայ ժողովրդի համար, Հայաստան աշխարհի համար։ Չգիտեմ ինչի, բայց պիտի այսօր համարձակություն անեմ մի բան անելու, տարօրինակ կթվա, բայց պիտի անեմ, չգիտեմ։ Որովհետև գրված է. Ինչ որ քո բերանով ասես, սրտովդ հավատաս, պիտի տրվի քեզի։ Ադրբեջանը Աստծո ձեռի խրատի գավազանն է, որով Աստված իր ժողովրդին է խրատում։ Գրված է այսպես չար ազգը, ներսե շնորհալին ասում, չար ազգը Աստծո ձեռքի գավազանն է, որով Աստված իր ժողովրդին է խրատում։ Մենք պիտի աղոթք անենք, որ Աստված մեր ժողովրդի մտքի աչքը բաց անի եւ հրաման տանք չարը, խավարը, որ ել չկուրացնի մեր ժողովրդի մտքի աչքը, սրտի աչքը, որ չկուրանա, որ այդ ժողովուրդը Հիսուս Քրիստոսին ընդունի ու փրկվի։ Իսկ Ադրբեջանը այսպես սպիտակ թուղթ են վերցրել, այսպես պիտի պատրվի Հիսուսի անունով։ Այս կեսից շատը մերը պիտի լինի։ Այսի պիտի լինի լեզգիներին, այսի պիտի լինի թալիշներին, Հիսուսի անունով։ Ու այսի պիտի լինի, որովհետև գրված է, ինչ որ բերանով ասես, սրտով հավատաս, պիտի լինի, պիտի առնես։ Անգամ եթե սարին ասես, հելի ու ծովը ընկի, պիտի լինի։ Ու ես ես մեծ թղթի վրա պիտի գրեմ Հայաստան, որ էտի Ադրբեջան էլ պիտի չի լինի, պիտի լինի էտի Հայաստան։ Մտածել էի անգամ Թուրքիայի վրա էլ է տենց անեմ, երևի մյուս անգամ։ Բայց սա պիտի լինի, որովհետև գրված է Մարկոս 11:23-ի մեջ, ու եսի պիտի պահեմ Աստվածաշնչից մեջ ու պիտի տեսնեմ այս օրը, որ Ադրբեջանը էլ պիտի գոյություն չունենա, պիտի բաժանվի 3 մասի, հանձնվի Հայաստանին, ստեղծվի Լեզգինստան եւ Թալիշստան։ Եվ թող սա կատարվի։ Եվ ով է իմ հետ համաձայն, թող ձեռ բարձրացնի ու ասի ամեն։
Որովհետև երկրի վրա, մենք հիմա երկրի վրա ենք, երկու հոգի միաբան ինչ որ խնդրեն պիտի կատարվի։ Ու մենք պետք է մեր իշխանությունը գործի դնենք արդեն։ Ինչպես խոսքով, համարձակությունով եւ հավատքով։ Դե եկեք կանգնենք աղոթք անենք։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով Հայր մեր, երկրպագում ու պաշտում ու փառավորում ենք քեզի։ Սիրում ենք քեզի, պաշտում ենք, խոնարհվում ենք, քո առջև ենք գալի։ Քո շնորհած գահիտ առջև, Տեր, Հայր, Տեր երկնքի եւ երկրի։ Աղոթում ենք այնպես, ինչպես որ Հիսուսը աղոթեց, որ ինքը ասեց Հայր, Տեր երկնքի ու երկրի։ Դու ես մեր Աստվածը, դու ես մեր Փրկիչը։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք, շնորհակալ ենք այս խոսքի գիտության, օրհնության, զորությանդ համար, շնորհակալ ենք Հայր մեր։ Քո խոսքիդ համար շնորհակալ ենք Տեր։ Օրհնյալ լինես Հավիտյան, օրհնյալ լինես Հավիտյան, օրհնյալ լինես Հավիտյան։ Փառավորում եմ Սուրբ անունը Տեր Հիսուս Քրիստոս։ Տեր իմ Աստքա, իմ Աստված, իմ Փրկիչ Հիսուս Քրիստոս, փառք քեզ։ Հայր մեր, երկրագնդի վրա ինչքան հայ գոյություն ունի, եւ Հայաստանում բոլոր հայերի համար աղոթք ենք անում Տեր, որ քաշես բոլորին քեզի քո Սուրբ Հոգիով։ Եվ ուղարկես քո ծառաներդ այդ ժողովրդին քո խոսքը ասելու կլինի ես, թե ում կկամենաս, որ քո խոսքը տանենք եւ հրճակենք այդ ժողովրդին։ Եվ հիմա Հիսուս Քրիստոսի անունով ես քեզ հրամայում եմ դևել չար սատանա, Հիսուս Քրիստոսի անունով եմ հրամայում, եւ Հիսուս Քրիստոսի անունով, արյունով հանդիմանում եմ քեզի ու հրամայում եմ քո բոլոր չար ոգիներդ հեռու քաշիր ու հեռացրու հայ ժողովրդից եւ դրանց միտքը չկուրացնես։ Եվ դավաճանության ոգի ես քեզ հրամայում եմ Հիսուս Քրիստոսի անունով հայ ժողովրդին բաց թող ու Հայաստանից հեռացի։ Ես քեզ դժոխք չեմ ուղարկում, բայց ուղարկում եմ Ադրբեջան։ Գնա եւ այդ դավաճանությունը տարածիր Ադրբեջանի ժողովրդի մեջ։ Հիսուս Քրիստոսի անունով եմ հրամայում հեռացի հայոց ժողովրդից։ Եվ հայ ժողովրդի միտքը չկուրացնես։ Եվ ես հռչակում եմ Ադրբեջանը բաժանված, պառակտված եւ ոչնչացած։ Եվ Ադրբեջանի մեծ հողակտորը հռչակում եմ որպես Հայաստան, Արցախի հետ միասին, մյուս հողակտորները բաժանում եմ երկու մասի ու հռչակում եմ Լեզգինստան եւ Թալիշստան։ Եվ ես ամենը Հիսուս Քրիստոսի անունով եմ հռչակում եւ Տեր Հիսուս Քրիստոսի անունով խնդրում եմ Հայր, մեր խնդրանքը կատարիր ու ողորմություն արա։ Ես չգիտեմ ինչու ես արեցի, բայց ես հավատում եմ Տեր, որ դու հիմա մեր աղոթքը լսում ես ու դու ուզում ես երկրի վրա բաներ անել, բայց չես անում մինչև որ չի աղոթվում ու չի արվում, չի ասվում։ Հիմա մենք ասեցինք, խոսացինք եւ աղոթեցինք ու հավատում ենք Տեր Հիսուս Քրիստոսի անունով, որ մեր ազգին փրկելու ես եւ մեր ազգին ապաշխարություն ես տալու եւ ազատելու ես չարի թշնամու գնդակից ու չարի մխացող նետերից։ Եվ հիմա խնդրում եմ Տեր, քո հրեշտակներդ, զորավոր հրեշտակներդ կարգիր հայոց սահմանի վրա։ Թշնամու գնդակը խափանիր, թշնամու զենքն ու զինամթերքը վերցրու եւ մատնիր Հայաստանի ձեռքը, հայ ժողովրդի մեր զինվորների ձեռքը։ Եվ թշնամու զորքերի վրա վախ ու սարսափ տարածիր, որ լքեն ամեն բան ու հեռանան այդ հողերից։ Եվ թող մեր ժողովուրդը ընդունի քեզի Տեր Հիսուս Քրիստոս որպես միակ Տեր ու Փրկիչ։ Եվ Հայաստանի, Իսրայելի եւ Ամերիկայի մեջ բարեկամություն ու դաշնակցություն ստեղծիր Հայր։ Հիսուս Քրիստոսի Սուրբ անունով խնդրեցինք։ Նաև այս քաղաքի մեջ էլ պահիր, պաշտպանիր մեզի, պահիր քո ժողովուրդդ եւ զորացրու քաջություն ու հաղթություն տուր մեզի Հայր։ Տեր Հիսուս Քրիստոսի Սուրբ անունով խնդրեցինք ու շնորհակալ ենք։ Հավիտյան Սուրբ անունդ փառավորվի, Հայր, Որդի, Սուրբ Հոգի, հալելույա, ամեն։